Ես Շուշիից դուրս եմ եկել մոտ 1 տասնյակ անձանց հետ, նրանց հետ էր եղել նաև Սեյրան Օհանյանը, և ես Սեյրան Օհանյանի հետ միասին եմ դուրս եկել նույն մեքենայով։ Մեքենան ինկասացիայի մեքենա չի եղել։ Բեռնախցիկում էլ եղել են քարտեզներ, ռացիաներ, զինամթերք։ Այս մասին ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արգիշ Տիգարամյանը ասել է հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, արդարնալով իր անվան հետ առնչվող հայտարարություններին, ընդգծելով. Շուշի գնացել է աշխարհազրույցին միանալու, որը ղեկավարում էր գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանը։ Թշնամու կողմից Շուշիի ուղղության փարձակման օրը ես եւ Սեյրան Օհանյան, ինչպես նաեւ պաշտպանության բանակի կողմից նշանակված հրամանատարությունը գտնվում էին շտաբում։ Պարոն Քյարամյանի հնչեցրած պարզաբանումներից կարելի է ենթադրել, որ Քյարամյանը Սեյրան Օհանյանի հետ այնպիսի սերտ կապերի մեջ էր, որ անգամ պաշտոնանկությունից հետո նա որպես կամավոր գնացել է Արցախ գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանի ղեկավարած աշխարհազորայիններին միանալու համար։ Ի վերջո, որքանով են Քյարամյանի պարզաբանումների իրականության համապատասխանում, փորձեցինք պարզաբանել անձամբ գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանից։ Ոսկե գույն ասեմ, ոսկե գույն չասեմ, հիմա ես չեմ հիշում, որ դա մարախլապատ եղանակ է։ Ուղևորվել եք դեպի Ստեփանակերտ, պարոն Օհանյան։ Հրամանատարական կետը տեղափոխվել է, և ես եւ Արգիշ Տիգարամյանը եւ մնացածը տարբեր մեքենաներով, իսկ ես եւ Արգիշ Տիգարամյանը նույն մեքենայով ենք եղել, ինքը ճիշտ է ասում։ Դրանից հետո այլևս Շուշի չեք վերադարձել։ Դրանից հետո Շուշի չենք կարող վերադառնանք, որովհետև Շուշի մարտական գործողություններ են դա։ Հենց հրամանատարական կետը տեղափոխել են նրա համար, որպեսզի կարողանան Շուշիում այսպես ազատ գործողություններ ծավալ։ Իսկ թե ինչ հարաբերությունների մեջ են եղել առհասարակ Քյարամյանը և գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանը, պարոն Օհանյանը նկատեց։ Ինչպիսի հարաբերություններ եմ ես ունեցել պարոն Քյարամյանի հետ, պարոն Քյարամյանի հետ ես ծանոթացել եմ մոտիկից, ուրեմն այդ մարդական գործողությունների մեջ, ինչպես ինքն է նշում, տարբեր տեղ մի քանի հատվածներում մենք առնչվել ենք Շուշի առնչության հետ կապված ես մեկնաբանից։ Շուշի հետ կապված այլ հարցադրումներին պարոն Օհանյանը կտրականապես հրաժարվեց անդրադառնալ։ Ինչ վերաբերում է մնացած դրվագներին, դրանք ասենք գործողությունների դրվագներ են, ես խնդրում եմ և պահանջում եմ չմեկնաբանել, որովհետև դրանց մեկնաբանությունը ինչպիսի խնդիր են դրել, ինչ իրավասություններ են ունեցել, այդ բոլորի իրավասությունը պաշտպանության բանակի, այսինքն Արցախի պաշտպանության բանակի զինվորական հրամանատարությանն է։